Բար երեկոս սիրելի հայրենակիցներ։ Եթերում օրնթատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ցրագրում։ Թշնամի շարունակում է սադրանքները շփման գծի տարբեր հատվածներում։ Տիրախում նաեւ յուղատնտեսական աշխատանքներ կատարող քաղաքացիական անձինք են։ Վերականգնվել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից բուժառумերի երկողմանի տեղափոխումը։ Բազմաթիվ բուժառուներ սпасում են իրենց հերթին։ Վանդալիզմի հերթական դեպքն օկուպացված տարածքներում Ադրբեջանը Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցին վերածում է մսկիթի։ Երեք ժամը 12:40-ից ոչ միով այսօր ժամը 1-ը Ադրբեջանի զինված ուժերը Մարտունու, Ասկերանի, Շուշայի եւ Մարտակերտի շրջանների ուղությամբ խախտել են հրադադարը՝ គիրառելով ռազմական զենք։ Հրադադարային զենքը គիրառվել նաեւ Ավդուր Համայնքի դաշտերում գյուղատնտեսական աշխատանքներ կատարող տրակտորի ուղությամբ։ Դեպքը տեղի ունեցել 3 ժամը 17:30-ի ժամաներում Մյուրիշեն գյուղի 22-ամյա Բնակիչ Միքայել Մերժումյանը Մյուրիշենից Ավդուր տանող ավտոճանապարհի պետանական մարտական դիրքերից հրաձգային տարբեր զինատեսակներով գրակել են իր ուղությամբ։ Պաշտպանության բանակը հայտնում է, որ հայկական կողմը կորուստներ ունի։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության Խաղապազորակազմի հրամանատարությունը։ Ժամը 9:30-ին դրությամբ իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Տասնօրյա հակատար արգելափակումից հետո երեք վերականգնվել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի missionortությամբ եւ օգեկցության բուժառուների տեղափոխումը Հայաստանի հանրապետության մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Դեռևս բազմաթիվ բուժառուներ սпасում են իրենց տեղափոխությունը Հայաստան եւ Արցախ վերադարձին։ Հունիսի 25-ին Հանրապետական բժշկական կենտրոնից 15 բուժառու Իննու ուղեկցողի հետ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ աջակցվել է Հայաստանի մասնագիտացած բժշկական կենտրոններ։ Օրվա ընթացքում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեխանաներով արձախը վերադարձել 16 բուժառու, ինչպես նաեւ Արցախ են բերվել հրատապ անրաժեշտության դեղորայք եւ բժշկական ապարագաներ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեխանաներով Հայաստանի հանրապետություն բուժառուներ են աջակցվել նաեւ տասնմեկ ողակցողի հետ միասին կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ողակցությամբ տեղափոխվել են հայաստանի հանրապետության մասնագիտացված բժշկական կենտրոններ Օրվա ընթացքում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մեքենաներով Արցախն վերադարձել 17 բուժառու ու թուղեկցողի հետ, որոնց ժամանակին պետպատվերի շրջանակում ուղեկրվել են Հայաստանի Հանրապետություն բուժում ստանալու համար։ Արցախի հանրապետության առողջապահության նախարարությունը հայտնում է, որ Արևիկ բուժմիավորումում ստացիոնար բուժում է ստանում 31 երեխա, 5-ը գտնվում են Որացնային եւ վերակենտանացման բաժանմունքում։ Հանրապետական բժշկական կենտրոնում ստացիոնար բուժում է ստանում 83 հիվանդ, 6 բուժառու գտնվում է վերակենտան Անսի 15-ից Ադրբեջանը դատարացրել է նաև Հայաստանի ց Արցախում հումանիտար բեռնափոխադրումները, որի պատճառով պետությունն անցել է խիստ խনাյողական ռեժիմի ց բոլոր ուղյուններում, այդ թվում Բարելիքի։ Արցախի տեղակատվական շտաբը ներկայացրել է, թե հատկապես որ դեպքերում է տرامադրվում Բարելիք եւ զգուշացրել խստացումների մասին։ Բենզինի վարելիկ դրամադրվում է խիստ անհրաժեշտ դեպքերում՝ յուղատնտեսական աշխատանքների գազամագերման հիվանդներին բուժհաստատություններ տանելու, շրջաններից յուղատնտեսական մայրքը կենտրոնացված կարկով շրջակենտրոններ եւ քաղաք Սեփանակերտը փոխելու, հասարակական տրանսպորտի աշխատանքը <refreshing harness> եւ պետական որոշ մարմինների հրատապ գործնեությունը կազմակերպելու համար։ Այդուանդերց կան մարտիկ, ովքեր այս ընթացքում վարելիկ չեն սացել, բայց շարունակում են երթևեկել, այդ կերպ հարուցելով որոշակի հարցեր հանրության շրջանում։ Ընտակայաններում խախտումներ կատարելու հնարավորությունը՝ ըստ զելյու նպատակով օպերատիվ ճանապարհով կատարվել են որոշակի ճշտումներ, ինչի արդյունքում բացվել է, որ ներկայումս մեխանաներով երթևեկող անձին կօգտագործում են նախքան հունիսի 15-ը ձերբերված վառելիքը։ Ամեն դեպքում պետական համապատասխան մարմինների կողմից շարունակաբար վերահսկողությունները իրականացվելու ու լցակայների գործունեության նկատմամբ հնարավոր խախտումներն ու չարաշահումները կանխելու եւ բացառելու նպատակով այդ առումով ակնկալում ենք նաեւ հանրության աջակցությունը հնարավոր խախտումների վերաբերյալ տեղեկացումների հավաքագրման եւ հանրային վերահսկողության ապահովման հարցում։ Այս օր ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը հերթական նիստն է հրավիրել։ Օրակարգում իཐիվս այլ հարցերի ներկայացվել է Արցախի ինքնապաշտպանության ժամանադրության 12-րդ գլխում փոփոխություն կատարելու վերաբերյալ նախագիծը, որով առաջարկվում է կարոնակարգել ազգային ժողովի կողմից ռազմական դրության ժամանակ հանրապետության նախագահի պաշտոնe թափուր մնալու դեպքում հանրապետության նախագահի ընտրության իրականացման ընթացակարգը։ Ազգային ժողովը նախագծի համանapatասխանությունը որոշելու հարցով դիմել էր գերագույն դատ դրությանը համապատասխանող։ Պետայրավական հանձնաժողովի դրական եզրակացությամբ այն կներկայացվի խորհրդարանի նիստին։ Մարդու իրավունքների պաշտպանի անձնասարվագորձնության մասին տարեկան հաղորդման փանդեսը եկել Գեգամ Ստեփանյանը։ Հաշվետու տարին բնորոշվել է Ադրբեջանի կողմից մարդու հիմնարար իրավունքների տևական ու հետևողական խախտումերով, որի վերաբերյալ զեկույցները ներկայացվել են միջազգային ասպարեզում։ Խորհրդարանի հերթական նիստին կներկայացվի նաև ՄԻՊ տարեկան հաղորդումը։ Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան աշխատանքային այցով մեկնել է Վաշինգտոն։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունից հայտնում են, որ Վաղվանից կմեկնարկի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման մասին պայմանագրի շուրջ քննարկումների հերթական փուլը։ Արդեն Վաշինգտոնում է նաեւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջիհուն Բայրամովը, հայտնում է Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչության մամուլի ծառայությունը։ Արցախի անդրադետության արտաքին գործերի նախարարությունը mfrac megenabanutyun e taratsel Evropai Khororti Khortharanakan vayarjovivi kogmit entumbats Lachini michantskov azat yev anvatank mutki apahovuma banadzevi entun mankapakts't'amp hishetsnelov vor michantski argelaphakman nogvats Bakvi miyakogmani gortzogut'unere hangetsrelen mart'urya umkteri Evropakan konventsiayum amragrgrvats iravunkneri votnaharmann yev YKHVn aratchin ankam e artsanagrum Adrebidzhani kogmit Evra Khororti nokatman pir kanunadrakan o konventsion partavorut'yunneri inchpes nayev gazmagkerput'yan nanthamakts'yan jamann Ղեռնային Ղարաբաղի հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման վերաբերած անձնաց հանձնարարության խախտումը։ Սա տարում են Լաչինի միջանցք եւ եվ Արցախ Եվրոպայի խորհրդի փաստահավաք առաքելություն ուղարկելու ինչպես նաեւ միջազգային գազագերպությունների այի թվում ՄԱԿի համապատասխան գործակալությունների անարգել մուտքն Արցախ ապահովելու ԵԽՎ կոչին։ Դ Նշված է մեր արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժոգովի նախագահ Թինի կոճը առել Բաքվին հավատարի մնաստանձնած պարտավորությունների եւ բացել Բերզորի միջանցքը, որเปզի Լեռնային Ղարաբաղի բնակչությանը հնարավոր լինի օգնություն հասցնել։ Միջանցքի արգելափակումը լուրջ աղետի պատճառ կարող է դառնալ Լեռնային Ղարաբաղում ապրող հազարավոր մարդկանց համար, որոնք կախված են Հայաստանի հետ միջանցքից։ Այն փակված է եւ դա Ադրբեջանի στανձնած պարտավորությունների խախտում է։ Վեաժոգովը խստորեն կոչ է անում Ադրբեջան նարավոր լինի օկնություն հասցնել լեռնային Ղարաբաղ ասել է ՀՀԽՎ նախագահը Արցախի անդրադետության արտակին գործերի նախարարությունը ողջունում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պաշտպանությունը խորագրով լուսումները, որոնք կազմակերպվել են ԱՄՆ կոնգրեսի Թոմ Լանդհոսի անվան մարթուիրաունկտերի հանձնաժողովում։ Առանցին ուշադրության արժան է, են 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 է են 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 այն հանգամանքը, որ կոնգրեսականներն իրենց ելույթներում կոչ են արել ԱՄՆ-ը ռեկովարացիանը գործադրել բոլոր հնարավոր միջոցները ապահովելու Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակցության պաշտպանությունը կանխելու հետագալարվածությունը, ինչը կարող է հանգեցնել նոր պատերազմների ու ն ների անցկացումը կարևոր քայլ է եւ քաղաքական եւ բարոյական տեսանկյունից։ Քանի որ Ադրբեջանի ցավալապաշտական եւ ռազմատենչ քաղաքականությունը լուրջ մարտահրավեր ու սparnalik է ոչ միայն հայ ժողովրդի եւ հայոց պետականության, այլ նաեւ տարածաշրջանային կայունության եւ ընդհանրապես քաղաքագիրտ աշխարհի համար։ Ասված է Արցախի արդգործնախարարության հաղորդագրության մեջ։ Հայաստանը բարձր է գնահատում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրաւունքների եւ անվտանգության ապահովմանը տարածաշրջանում ուժի կիրառումը զսպելուն եւ կայունության ամրապնդման՝ ողված վճռական հայտարարությունները, որոնք քննչել են ԱՄՆ կոնգրեսի Թոմ Լանթոսյանն եւ Մարթ Իրաւունքների հանձնաժողովի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պաշտպանության թեմայով լսումների ժամանակ։ Twitter-յան իրաջում գրել է հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը, հիշեցնելով, որ դա արդյունավետ է բանակցությունների նախաշեմին։ Ադրբեջանի ոստիկանության գյուղوں ցույցերը շարունակվում են։ Այստադրաբեջանական դատավար միջոցների գյուղացիները բողոքում են բնակավայրում եւս մի արհեստական լճի կառուցման դեմ, որը նախատեսված է Գետաբեկի շրջանի Ոսկուհանքավայրից քիմիական թափոնների հերացման համար։ Չեն դատարում նաեւ բախումները իրավապահների եւ ցուցարարների միջեվ։ Արցախի անդրապետության պետնախարարի Խորհրդական Արտակ Բեկլարյանը Telegram-ի իր ալիքում հայտնել է, որ Գետաբեկի Ոսկուհանքը նման феոդալական փնթիությամբ շահագործում են նույն Angloasia Mining ընկերությունը, որ խանությունները ապորինի խոստացել են տրամադրել կաշենի հանքը եւ հենց այդ կազմակերպությունն էլ արցախի շրջափակման գլխավոր մեղավորներից ու աչակիցներից է։ Արդեն մոտ 1 շաբաթ է ճիդաթարում Ադրբեջանի Գետաբեկ շրջանի էկոակցիան Սոյուդլու Գյուղի մոտ ոստիկանական անցակետ ե░տեղադրվել։ Կարծես Ադրբեջանի վարչակազմամիայն այդպես է պատկերացնում այսպես կոչված բողոքի ակցիաների հանգուցալուծումը։ Այս անգամ ձերփակվում են ոչ թե իրականությունը Լուսաբանող լրագրողները, ինչպես Շուշի Քարինտակ Խաչմերու կփակած էկոակտիվիստների պարագայում էր, այլ ակցիայի մասնակիցները։ Այստեղ նույնպես իշխանամեծ լրատվամիջոցների ցածի ընդդիմադիրների մուտքն արգելված է։ Հանրահավաքին մասնակից 5 մարտ ձերփակվել է 20 օրով, ոստիկանները, որոնք ծեծել են կանանց եւ արցունքաբեր գազ օգտագործել տարածեցին նկատմամբ, ինչեւ հիմա ազատության մեջ են։ Գետաբեկի ոսկուհանը շահագործում է այն նույն ընկերությունը, որին ապօրինի կերពով Ադրբեջանի իշխանությունները խոստացել էին այսպես ասած տրամադրել Կաշենի հանքը։ Այս մասին Տելեգրամյան իր ալիքում ահազանգել է Արցախի հանրապետության պետնախարարի ղորթական Արտակ Բեկլարյանը, հավելելով, որտեղի ունեցած ոստիկանական վայրագությունները եւ դրանց պատճառները հստակորեն ցույց են տալիս Ադրբեջանում արկա բնապահպանական, քաղաքական ու սոցիալական խնդիրների սրությունն ու խորությունը։ Ինա Հայրապետյան օր լրատվական Վանդալիզմի հերթական գործողությունն ադրբեջանն իրականացնում է Բերզորի Սուրբ Ամբարծման եկեղեցում, այն վերաձելով մսկիթի, որ ադրբեջանական մշակութային էթնոցիդի այս քաղաքականությունը նոր չէ, մշակույթի պատասխանատուները բաղուց են ահազանգում։ Միաժամանակ հիշեցնում, որ մշակութային ցեղասպանությունը կարող է շատ երկաաշարունակվել, որովհետև միջազգային հանրության արձագանքը բավարար չէ։ Լեռնային Ղարաբաղի դեմ ցանցազերծած պատերազմի արդյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական հառուստ հոգևոր եւ պատմամշակութային ժառանգության պաշտպանության հարցը դարձել է հայ եւ միջազգային համընդհանուր մտահոգության առարկան։ Արցախի հանրապետության օկուպացված տարածքներում հայկական հետքը վերացնելը իրականացվում է մի քանի ուղություններով։ Արաչինը ըստ Մշակութաբանի Ադրբեջանը գնում է դրանք անքտիր ոչնչացնելու ճանապարով։ Վերջին օրերին համացանցում տարածվել է հադրուտի շրջանի Վարդաշատ գյուղի զոհված զինվորների շինմակարերի ջարդը։ Ոշակոթողներ կան, շտակագիր, այլ քարեր կան, գերեզմանները նրանց եւալ բոլորը բացում, նման ոչ արձանները վերացվում են կամ երևի թե վերացվել են արդեն ամբողջ գravel տարածներում։ Բացի հայկական հուշարձանների ֆիզիկական ոչնչացումից ադրբեջանի իշխանությունները շարունակում են հայկական պատմամշակութային ժառանգության հյուրացման փորձերը, մերժելով դրանց հայկական ինքնությունը եւ շրջանառոլով դրանց աղվանական պատկանելությունը։ Մշակութի վաստակավոր գործիչն ասում է, որ այդ մտեցումը կիրառվում է այն հուշարձանների նկատմամբ, որոնք թվագրվում են ոչ թե 18-րդ դարը։ Ուզում են ասել, որը մինչեւ 18-րդ դարից հետո են հայերastypeղած, តែ ոչ թե մինչև էլ բոլորինչ որ կա, դրանք albanaq են։ Եվ դա կապ չունի խաչք եգեկэгեցներն obankերին։ Իսկ վերջին ժամանակներս արդեն առանձին բանական համալիրներ այդում նաև մասնավորապես Շուշ-Ղարաջան չէրս եկեղեցին դադիվանք եւ այլն համարում են որպես ուտիական։ Պատմամշակութային ժառանգության յուրացումը Ադրբեջանն իրականացնում է նաև դավանաբանական առումով։ Անտեսելով Մշակութային ժառանգության պատկանելության խեղաթյուրում ու յուրացումը հատուկ է մահմեդական եկվոր ոչ բնիկ ժողովուրդներին նման փաստեր շատ կան Թուրքիայում արևմտյան Հայաստանում երբ քրիստոնեական եկեղեցիները վերածվում են մսկիթների ասում է Սլավա Սարգսյանը պատմության բռնայուրացման մշակութային ինքնության ոչնչացման կրոնական անհանդուրժողականության օրինակ է նաև Բերձորի Սուրբ Փամփարցման եկեղեցին մսկիթի վերածելով Ադրբեջանի քայլերը պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության ներկայացուցիչը Չեհերքում է Ադրբեջանի ըգի ավարի ստահոթ հայտարարությունն առայն թե Արցախի հանրապետությունում եղել է 67 مسجد, որից 64-ն ավերվել է։ Մեր կողմից Արցախի հանրապետությունում մահմեդական հուշարձաններն ամբողջությամբ հաշվառվել են, ասում է Սլավաս արքիցյանը։ հեղափոխական Ադրբեջանից սկսած Խաշաթաղի եւ Կարվաճարի շրջաններում մահմեդական مسجدներ չեն եղել։ Այն դեպքում երբ այդ նույն շրջաններում 14 վանական համալիր կա, չհաշված եկեղեցիները մայ տարածաշրջանում եթե նույնիսկ մենք ավելացնենք նախիջևանում գտող مسجدները 25 հատ مسجد կա նախիջևանում գումար եւ գումարենք նաեւ քուրգեթի աչափնի ամբողջ տարածքի مسجدները գանձակով բանով եւ այլն 67 مسجد չկա մեր տարածքում մեր տարածաշրջանում ընդհանրը կա 20-ի 26 հատ مسجد որ դիտում ե ورպես مسجد ես դրա մեջ ներառում նաեւ մահմեդական աղօթատները որոնք Արտական շարժման ազդեցության տակ ցույց տալով որ դա իրենց քաղաքներ, խոսքը շուշի մասին է, այնտեղ 4 մսգիթը դարձավ 14։ Ադրբեջանական ռեժիմը տարիներ շարունակ համակարգված ոչնչացնում է հայկական մշակութային ժառանգությունը եւ էթնիկ ատելություն քարոզում հայ ժողովրդի նկատմամբ։ Ադրբեջանական իշխանությունների մշակութային ցեղասպան քաղաքականությունն արդեն հանրահայտ փաստ է։ Գոհարուստամյան Արտավազ Գրիգորյան օր լարատվական։ Արցախի հանրապետական կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությունը ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման ծրագիրի շրջանակում հայտարարում է Արցախյան Գորգարվեստ հանրապետական 7-րդ մրցույթը։ Մրցույթն անցկացվում է 1 փուլով, 2 տարիքային խմբում։ Մրցույթի պարտադիր պայմանը Արցախյան գորգապատկերների եւ զարթանախշերի օկտագորցումը։ Մասնակցության հայտերն ընդունվում են մինչև օգոստոսի 15-ը, իսկ պատրաստի աշխատանքները՝ մինչև սեպտեմբերի 15-ը։ Արցախի անդրաբեդության պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ շարունակվում է շրջափական հետևանքով տնտեսության տուժած ոլորտներում գործունեություն իրականացնող տնտեսาวարող սուբյեկտներին սոցիալ-տնտեսական հետևանքների մեղմացման 7-րդ միջոցառումամբ համանվագ դրամաշնոր և դրամական աջակցություն տրամադրելու գործընթացը։ Հունիսի 23-ի դրությամբ միանվագ դրամաշնորի և միանվագ դրամական աջակցության միջոցառումների շահառու 1456 տնտեսาวարող սուբյեկտերին փոխանցվել է 497.200.000 դրամ։ Նշված գումար 4.4 միլիոն 400 հազար դրամը տրամադրվել է Միանվագ դրամաշնորի միջոցառման շրջանակում Գործատուների կոմիտեի 3237 վարձու աշխատողներին վճարված եկամուտների, պահված հարկերի ու սոցիալական վճարների գումարների փոխհատուցման նպատակով։ Անրաբետությունում շարունակվում են ականաձերծման աշխատանքներ, աչնայած ըդեհավտան ռիսկերի ավելացման հետ կապված պլանավորված վնասազերծման աշխատանքների ցավալի կրճատմանը։ Հունիսի 19-ից 23-ը Նរարյալ Հումանիտարական Անաձերծման Կենտրոնի ծագրաորական խմբեր Նասկերանի եւ Մարտունու շրջաններում հայտնաբերել են 55748 տարբեր տեսակի արկոզինամթերք, վնասազերծել 1 միավոր զինամթերք։ Եվ երջում լավ լուր։ Այդյանների ընտանեկում այսօր տոն է։ Երիակ եղբայրները տուն, խնուշինակ են գնացել Ստեփանակերտի Մոր և Մանկան առողջության պահպանման կենտրոնում 1 ամիս մնալուց հետո։ Հակառակ դժվարությունների բազմազավակցնողներն իրենց երեխաների ապագան միայն Արցախում են տեսնում։ Երջանիք ընտանեկին այսօր շնորհավորել են նաև իմ գործընկերները։ Ստեփան Ագերտի մոր եւ մանկան առողջության պահպանման կենտրոնում առանձնահատուկ ուրախություն է դիտում։ Մեկ ամիս առաջ կենտրոնում ծնված երեխա տարոնի, Տիրանի եւ Հենրիի դուրսգրման առողջությունն է։ Նորացիների ծնողները, Գայանե Եղգարիկ Այդինյանները, Մարտունու շրջանի Խնուշինակ համանքից են։ Շնորհակալություն, թե ինչքան եմ սпасել այսօրվան։ Մեկ ամիս է, ինչ մենք հիվանդանոցում ենք բժիշկների վերահսկողության տակ։ Եվ այսօր վերջապես արդ դունենք գնում։ Ծնվել Եր են երեք անհաս նորածիներ, ուրեմն երեքն էլ տղա, առաջինը 1.130 կաշով, երկրորդը 1.420, երրորդը 1.220, սկսեցինք ինտենսիվ հսկողություն եւ բուժում։ Փարքաստո բոլորն էլ հիմա լավ են, կերակրում են, հաշվել ավելացնում են։, են Երեքը լրացել է իրենց 1 ամսականը։ Չնայած երիտասարդ տարիքին Գայանեն բազմազավակ այր է։ Արդեն 1 ամիս է, ինչ կարոտով Գայանեին տանը սպասում են 12 ամյա Արեգը եւ 10 ամյա Լիան։ Շատ ուրախ եմ, որ մեր երեխյակը ծնվել է հաջողությամբ։ Ես անհամբերությամբ եի սպասում նրանց։ Եվ այդ օրը հենց այսօր է եկել։ Տարոն Տիրանը ես եւ Արեգն ենք իմ եղբայր Արեգն ենք որոշել, իսկ Հենրին, Մարիկას եւ Հայիկըս։ Ես շատ ուրախ եմ, որ ծնվել են տղաններ։ Կուզեի, որ երկու տղա մեկ աղջիկ, բայց այսպես էլ շատ լավ է։ Երբ Մարիկը հիվանդանում է, մենք այդ ժամանակ անցկացրեցինք իմ տատիկի տանը, երբ իմ Մարիկը վերադառնա, մենք նրան կօգնենք, որպեսզի պահենք մեր եղբայրներին։ Տարոն, Տիրան եւ Հենրի եղբայրները մեկ ամիս գտնվելով Ստեփանակերտի ծննդատան բժիշկների վերահսկողության ներքո, այսօր արդեն խնوشինակ են վերադառնում առողջ եւ հասուն։ Առաջի երեխան 2 կիլոգրամ 140 գրամ երկրորդը 1,840 եւ երրորդը 2,40։ Լավ քաշերը ավելացել են, դա շատ նորմալ է անհասիրի խաների համար, որ առողջական վիճակները բավարար են։ Ես ուրիշ խոսքեր չունեմ ասելու, բացի շնորհակալական խոսքերից, շնորհակալություն այս հանդանոցի բժիշկերին, ու իրերին օքեզoverlineն հին երեխաների առողջությամբ խնամքով գայանեն հպարտությամբ ու ոգևորությամբ են նշում որ չնայած ստեղծված իրավիճակին արցախում կազմավորվում են նոր ընտանիքներ ծնվում երեխաներ բազմազավակ մορցանկությունը մեկն է մտադրություն ունենք ոչ մի տեղ գնալու համանան Ղարցախում կգմեծացնենք եւ խորհուրդ են տալիս բոլորին մնալ Ղարցախում ունենալ երեխաներ, шенացնել Ղարցախը։ Երեակ թվաների դուրս գرمانա եկելային ընտանիքի անդամներն ու հարազատները, մտերիմներն ու բարեկամները նրանց միակ մաղթանքը Ղարցախը խաղաղ ու անվտանգ դesնելն է։ Վահան Մուշովցեփյան Մերուժան Հայրապետյան օրլարատվական Սիրելի հանդիսակիցներ այսօրվա համար նախատեսել ենք այս քանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ամուր Yerevan։